Պարոն Բեկարյան, ինչպես եք գնահատում Մեծ Բրիտանիայում անցկացված Brexit-ի արդյունքները, ինչ է սա նշանակում, կարող ենք ասել, որ Եվրամիությունում նոր հերթական խրմուրումներ են հասունանում եւ սա կարող է շղթայական ռեակցիա ունենալ։ Տեսեք, եթե գնահատենք, երևի պիտի գնահատենք առանձնացված կողմերից յուրաքանչյուրի համար, հա, օրինակ կոնկրետ միացյալ թագավորության պարագայում ես երևի ավելի հակված եմ դիտարկելու մարտահրավեր մի քանի պատճառով։ Առաջինը, գործող մեխանիզմներից հրաժարվելը, նոր գործող մեխանիզմներ չստեղծած, դա բավականին ծանր գործընթաց է, եւ հետեւաբար հիմա այդ պլան B-ն, այսինքն որ քվեարկությամբ հարցությունը կբերեր նրան, որ դուրս են գալիս եւ իրենք կունենային այն ամբողջ փաթեթը այդ պարագայում ինչ են անում, ես չեմ զգում տենց բան, որ իրենք ունեն, այսինքն ավելի շատ կեմերունի կառավարության հույսը նրա վրա էր, որ հարցությունը տալու է դուրս չգալու քվեարկություն։ Եվ հետեւաբար այդ պլան B-ի պատրաստումը ինքը ինքնին մնացել է հետին պլան, իսկ հիմա ինքը առաջացնում է շոկ։ Կա երկրորդ էլեմենտը շատ կարևոր, հետո Բրիտանիայի պարագայում, հա։ Տեսեք, ուրեմն ինչ կատարվեց։ Եթե մենք վերցնում ենք քվեարկության քարտեզն ենք նայում, իսկ հստակ կա, որ Հյուսիսային Իռլանդիան եւ Շոտլանդիան քվեարկել են հակառակ Անգլիայի եւ Ուելսի չհաշված Լոնդոն քաղաքը։ Այսինքն, Շոտլանդիայի հանրությունը իրեն չի ուզում տեսնել Եվրոպական միությունից դուրս։ Հիմա սա տալիս է նոր հնարավորություն, նոր քաղաքական գործընթաց սկսելու, Շոտլանդիայում նոր հանրաքվե անցկացնելու, ինչ որ փուլի տարբերությամբ այդ պրոցեսը տանելու նաև Հյուսիսային Իռլանդիա, եւ շատ հետաքրքիր է, որ Շոտլանդիայի, այսօր Շոտլանդիայում իշխող կուսակցությունը, օրինակ դրա հետ կապված բավականին հետաքրքիր մեկնաբանություն տվեց, որի մեջ շատ հստակ դրամաբանություն կա, հա։ Ասում եմ, տեսեք ինչ կատարվեց։ Երբ որ Շոտլանդիայի անկախության հանրաքվեն էր դրված, մեզ բոլորը ասում էին, որ դուք անկախանալու պարագայում չեք կարող մնալ Եվրամիության կազմում, եւ դա շատ մեծ ազդեցություն ա թողել հանրաքվեի արդյունքների վրա։ Է հիմա պարզվում է, այդ հանրաքվեն ունեցել է այդ արդյունքը, որովհետեւ շարքային շոտլանդացին չի ուզը Եվրամիությունից դուրս գա, բայց հիմա նրան Եվրամիությունից դուրս են բերում իր կամքին հակառակ։ Եվ հետեւաբար սա տալիս է 5 նոր քաղաքական գործընթաց նախաձեռնելու, մինչև հանրաքվե եւ այլը։ Սա իհարկե միացյալ թագավորության համար բավականին մեծ մարտահրավեր է, առավել եւս այսօր տարբեր սոցիալ-հարցումներով արկա տրամադրությունները ցույց են տալիս, որ ի տարբերություն Հյուսիսային Իռլանդիայի, Շոտլանդիայում հակվածությունը շատ ավելի մեծ է դուրս գալու միացյալ թագավորության կազմից, հա։ Կարելի է սա շարունակել այդ գործող կապերի խարխլման, տեղը չսարքացի, չպատրաստացի եւ այլն։ Իսկ եթե անդրադառնանք Եվրոպական միությանը, Եվրոպական միությունը հիմա կանգնում է բավականին մեծ նոր մարտահրավերի առաջ, առաջինը եւ ամենամեծ խնդիրը կանանում է նրանում, որ տեսեք, երբ որ կառույցից դուրս է գալիս բավական կայուն եւ տնտեսապես զարգացած երկիր, մեծ տնտեսություն, միացյալ թագավորությունը մեծ տնտեսություն է, դա չի կարող ընդհանրապես կառույցի վրա չազդի, սկսած տնտեսականից մինչեւ քաղաքական, հա։ Այսպիսի օրինակ ես ձեզ բերեմ, օրինակ հիմա մեր գործընկեր վերլուծաբաններից շատերը ասում են, որ նույն Եվրոզոնայի վրա անդրադարձ չի կարող տալ, որովհետեւ միացյալ թագավորությունը Եվրոզոնայի անդամ չէ, կապ չունի, չի կարող չտալ այդ շղթայական ռեակցիան, որովհետեւ այո, Եվրոզոնայի անդամ չէ, բայց մեծագույն տնտեսություն է։ Երկրորդ էական հանգամանք նախադեպ դառնալու խնդիրը կամ հնարավորությունը, որը կարող է հանկարծ տարածում ստանա դեպի այլ երկրներ, եւ որքանով է Եվրոպական միության իմունիտետը հիմա հերիքելու, որ այդ գործընթացը շղթայական չլինի, հիմա այստեղ ավելին ասեմ, հա, եթե օրինակ պատկերացրեք, մենք ամեն ինչը կայցակնային արագությամբ ենք փորձում պատկերացնել, բայց չի անցել 1-2 տարի, եւ միացյալ թագավորությունը հաջողում է ցույց տալիս ավելի լավ արդյունքներ, հա։ Այդ պարագայում այն դուրս գալու մտադրություն ունեցողների մոտ սա աշխատում է որպես օրինակ, եւ այդ նախադեպը կարող է անգամ ժամանակային կտրվածքով աշխատի, ոչ մի անգամից։ Իհարկե մեծ մարտահրավեր է։ Գումարած դրան, տեսեք, ամեն դեպքում Մեծ Բրիտանիան ունեցել է նաև բալանսավորող ինչ-որ դեր ԵՄ մյուս անդամների պարագայում, այսինքն կոնտինենտալ ֆրանս-գերմանական դաշինքին բալանսավորողի դեր։ Հիմա բավական երկրներ դրանից զգալու են որոշակի դիսկոմֆորտ, հա, Իրանից բխող որոշակի հետևանքներով։ Այսինքն իրականում մենք գործ ունենք բավականին բարդ եւ բավականին շատ անհայտներով խնդրի հետ, բայց այսքան ասելով հանդերս, պիտի ասեմ նաև հարցի մյուս կողմը, հա։ Եվրոպականությունը ինքն է աննախադեպ միավորում եւ կառուց, եւ ինքը շատ դեպքերում այնպիսի լուծումներ է գտել տեխնիկականից բովանդակային, որը որևէ կերպ կանխատեսելության դաշտում չի եղել, հա։
Որևէ կերպ չեմ բացառում եւ օրինակ տեսեք արդեն շրջանառվող մի հետաքրքիր էլեմենտ, որի վրա շատ քչեր ուշադրություն դարձրեցին, բայց արժի երևի ուշադրություն դարձնել, նույն օրինակ Շոտլանդիայի կոչվում է առաջին նախարար, որը համարժեք է վարչապետին, հա։ Ուրեմն նրա հայտարարությունը առայն, որ մենք չենք բացառում տարբերակ, որ մենք հանրակրթվեի արդյունքների եւ դրա հիմքում որոշում ընդունելու դուրս գալու վրա վետո դնենք Շոտլանդիայի պարլամենտի կողմից։ Այսինքն, սա մի հատ նոր էլեմենտ է, որը կարող է հանկարծ X պահի հանրակրթվեի արդյունքների վրա հենվող քաղաքական որոշման խնդիրն էլ դնել որոշակի կասկածի տակ, եւ հետեւաբար այդտեղ պետք է սպասել, տեսնել գործընթացը ուր է զարգանում։ Բայց այն, որ սա Եվրոպական Միության համար իհարկե շատ մեծ ազդակ էր, հասկանալու, պատկերացնելու, որ ամեն ինչ չի այնպես գնում, ինչ որ կներ ցանկալի, դա միանշանակ է այսպես թե այնպես։ Այն երկրները, որոնք իրեն զարգացման ուղին վերցրել են դեպի Եվրամիություն, ինչ վտանգներ, ինչ մարտահրավերների առաջ կգանգնեն, թե սա որևէ ազդեցություն չի ունենա այդ երկրների վրա։ Տեսեք, չի կարող չունենա պարզագույն այն պատճառով, որ մենք գործ ունենք ռեսուրսների սահմանափակ քանակի հետ։ Եվ տեղից ասում էին, որ Եվրամիության պարագայում հիմա օրակարգի առաջի կետերում ընդլայնումը չի եւ հարևանությունը չի, անվտանգության խնդիրները, փախստականների անշուշտ խնդիրները։ Հիմա երբ որ գումարվում է այսպիսի նոր էլեմենտ, այսինքն քաղաքակիրթ ապահարզան չվնասող ոչ մեկին, բայց սա շատ ռեսուրսներ ուզող է, հաշվի առնելով այդ թվում Եվրոպական Միության բյուրոկրատական ապարատը, սա մեծ էներգիա եւ ռեսուրս է տանելու, եւ իհարկե մնացած օրակարգի հարցերը հետ են մղվելու, իրանք ուշադրությունից ահագին գնալու են մի կողմից, դա հենց ազդելու առաջի գործիքն է, որպես այդպես չի կարող չազդել։ Հայաստանն է այս առումով ինչ որ խնդիրների առաջ կգանգնի, թե ոչ, Հայաստան թեւի Եվրասիական տնտեսական միության անդամ է, սակայն չի դադարում Եվրամիության հետ համագործակցել, գոնե այդ շրջանակային հաստատուղթը օրակարգ։ Հայաստանը այնքանով, որքանով արևելյան գործընկերության անդամ, մյուս երեք երկիրը, ես չեմ հաշվում Բելարուսին, Ադրբեջանին, հա, այսինքն ինչ որ չափով սա իր վրա կզգա Ուկրաինան, Մոլդովան, մենք, Վրաստանը, հա, չեմ կարծում, որ դա այն չափը կլինի, որը պետք է համարել, չգիտեմ, տագնապալի կամ եւ այլը, չէ, իհարկե բանակցությունը կընթանան, համաձայնագիրը կստորագրվի, բայց նույնց եմ կրկնում, այն հնարավոր ժամանակային, ֆինանսական, օժանդակության, համագործակցության, բոլոր այն ռեսուրսները, որի վրա կարելի էր հույս ունենալ, գոնե մի որոշ ժամանակ դրանք ինչ-որ չափով օրակարգում ներքև քիչնեն։ Որտեղ սա իրենց համար, եթե նայում եք ռեակցիաները նույն Եվրամիության ներսում, ոչ միայն Միացյալ Թագավորությանը, շոկային է արձագանքների հիմնական մասը, եւ ահա որ քանակով հիմա անելիք ունեն։ Եվ այդ ապահարզանը այդքան հեշտ գործ չի, հաշվի առնելով, թե քանի պայմանագրով ու ինչ ձևով են իրար սերտաճած ու կապված, հիմա այդ բոլորը փորձել ամբողջ պրոցեսը կասեցնել, հետ տալ, կարգավորել եւ այլն։